Երևանի քաղաքապետարանի դիմաց բողոքի ցույց են տանում ընդդեմ տրանսպորտի թանկացման։ Հիշեցնեմ, արդեն 4-րդ օրն է Երևան քաղաքում տրանսպորտի գները բարձրացվել են, նախկին 100 դրամի փոխարեն այժմ վճարում են 150 դրամ։ Թանկացման հետ զուգահեռ անցկացվում են բողոքի ակցիաներ Երևանում, որոնք ըստ քաղաքապետարանի տրանսպորտի վարչության խանգարում են քաղաքի տրանսպորտային երթևեկությանը։ Այստեղ ինչ-որ բախում է տեղի ունենում, բերման ենթարկեցին ցուցարարներից մեկին բերման ենթարկեցին։ Ցուցարարներից մեկին բերման ենթարկեցին ոստիկանություն։ Այս պայն փորձենք ճշտել ինչն էր պատճառը։ Այստեղ բախում է տեղի ունեցել ոստիկանների և ցուցարարների միջև։ Ոչ մեկ չի դրել ձեր ուսը։ Ասեցի, դուք հասկացաք։ Ինձ հերել են ձեր ոստիկանին ձեր ասեցի։ Պարոն գնդապետ, ի՞նչ է պատճառը, որ բերման ենթարկեցին։ Չեմ դրել Պարոն գնդապետ, մարդկանց տանելու։ Ինչի համար եք կարեկացեք։ Ես էլ ձեզ հասկացա։ Ինչի համար։ Երբ որ ձեր իրավունքները սահմանափակեն, այդ ժամանակ ձեզ ինչի իման վրա, ինչի իման վրա։ Սահմանափակել, հա, մենակ կարակ սահմանափակ, բացատրել օգտի բացատ։ դիմեք լրատվական ծառայությանը ձեզ հրամանով չենք իրական, օրենքով ենք Ոնց? Ես ձեզ ասում եմ դիմեք լրատվական ծառայությանը, լավ։ Ոչ մեկ էլ դիմեք, ոչ նրա իրավունքները կբացատրեն։ Ով որ տարվել է բաժին, ով որ տարվել է բաժին, նրան իրենց իրավունքները կբացատրեն։ Եվ եթե որևէ մեկ իրավունքները սահմանափակվի, դրա հիմքերն էլ կբացատրվի։ Ըստ օրենքի։ Ես ասում եմ, մենք աշխատում ենք օրենքով։ Ոստիկանները հիմա գործում են ապօրինի, փակել են ճանապարհը, խոչընդոտում են քաղաքացիների ազատ տեղաշարժը, ապօրինի մարդ են ձերբակալում, ուզում են ենթարկվենք իրենց օրենքներին, ես չեմ ենթարկվում ու գնում եմ իմ ճանապարհով։ Կես ժամից ակտիվիստներ ստեղ չեղան։ Լսեք, ուրեմն լսեք։ Խայնում եմ, ես չեմ հրում, ես խայնում եմ։ Ոստիկանի հետ չենք ընթարում, ոստիկանի հետ չենք։ Դա իմ ազատ Ակտիվիստների ազատ արձակումն է։ Ձերքով մի կպեք ինձ։ Ձերքով մի կպեք։ Եկել մեզ մի հպվեք։ Ես չեմ հպվում, ես առաջ եմ գնում իմ ձերքով։ Պատրաստ եք լսելու, թե ուղղակի։ Ես լսելու պատրաստ չեմ, քանի որ պարոն Օսիպովը ստել է երեք, ես այլևս ոչ ոստիկան չեմ հավատում։ Հա, չեք ուզում լսեք, Նա սպասել է ոչ թե այսօրվան, այլ սպասել է այն օրվան, որ հայաթափ լինի Հայաստանը։ Բերեցին դրան, որոշ մարդկանց միջոցներով համապատասխան ծրագրերով բերեցին դրան։ Հիմա չեն կարող։ Մի կանգնեք, մի խանգարեք, խնդրում եմ, որովհետև յուրաքանչյուրը հայ եք, յուրաքանչյուրը մարդ եք, յուրաքանչյուրը ունեք երեխաներ։ Հանուն ձեր երեխաների, հանուն ձեր վաղվա ապագայի։ Այդ 50 դրամը նպաստելու է, որ Հայաստանից թողնեն գնան։ Խնդրում եմ ձեզ 5 րոպե մի հատ մտածեք ասածից մասին։ Եթե կարող եք, բարոյականությունը ձեր թույլ է տալիս, որ դուք կանգնեք մեր կողքին, ուրեմն կանգնեք։ Ներողություն, կներկանաք Գործի շրջանակներում կան նյութեր ստեղծված, կրոնեն պատժելի առարկա թույլ տրել ակցիայի մասնակիցների կողմից, նաև խախտվել է հասարակական կարգը, բազմաթիվ անգամ ոստիկանությունը զգուշացրել է, հորդորել է, որ հետևեն օրենքին, եւ այդ շրջանակներում մարդիկ են ներկայացել ոստիկանության բաժին, ընթացքը պարզելու, նրանց առարկը պարզելու։ Դա արդեն իրավական գնահատական վերջը թողնելու եք գնանեն կողմ, թե չէ։ Ես ասեցի։ Դուք արդեն որոշեցիք, որ քրեորեն պատժելի առարկա։
ես չեմ ասել իրանք քրեորեն բաժնի արարք են արել։ Երեք ակցիայի մասնակիցների կողմից թույլատրվել քրեորեն բաժնի արարք։ Հարվածել են ոստիկանների, բռնություն են գործադրել ոստիկանների նկատմամբ։ Կասկածով եք վերման։ Նաև հասարակական կարգն է, հասարակական կարգը խախտվել է եւ մենք ունենք բազմաթիվ բողոքներ ունենք, թե վարորդներից, թե մեր առհասարակ սորական քաղաքացիներից, բնակիչներից, այդ կանգարի հատվածներում բնակող բնակիչներից, որոնց սանդրական իրավունքը ոտնահարում է ձեր կողմից։ Կարող եք ասել կոնկրետ այսօր այդ երեքի ուր են։ Ես ձեզ ասեցի։ Այդ երեքի մասին էր խոսքը, թե երեք Դիմեք լրատվական ծառայությանը, լավ, ձեզ կասեմ։ Հիմա Ասեք, հարգելի։ Լավությունի վերջում Այո, ոստիկանները ոչնդոտում են քաղաքացիների ազատ տեղաշարժի Որ քաղաքացիների։ Այստեղից ուզում են մարդիկ Որտե՞ղ։ այո, ուղիղ են ուզում անցնել եւ ոստիկանները փակել են։ Ոչ, սովորական քաղաքացիներ։ Բոլորը սովորական քաղաքացիներ, այդ թվում դուք մենք բոլորը սովորական։ Եկեք դա անջատեք, եթե ակցիայի մասնակիցներն են, Ինչու են փակել։ Կարելի է ինչով է պայմանավորված արգելքը, որ մենք առաջանում ենք դեպի քաղաքապետարանի մուտք։ Կա ինչ-որ օրենքով ամրագրված տեղ, որով մեզ արգելում եք մենք գնանք։ անգամ ձեզ Ես նոր եմ եկել, ուզում եմ իմ հարցի պատասխանը ստանալ։ Մոտ կես ժամ այստեղ եք, ասեմ ձեզ, նորից կասեմ։ Նախ եւ առաջ քաղաքապետարանի կողմից մենք ունենք բողոքներ, որ դուք թե անցած անգամ, թե այս անգամ չի բացառում, նույնպես խանգարեք բնականոն աշխատանքին եւ վարչական իրավախնդրի օրենսգրքի վերաբերյալ 172 հոդվածով խախտում է հասարակական վայրը օգտագործել։ Հիմա մեր բողոքներն էլ են ասել եք, որ ժողովուրդը եկել են, ուզում են ձեզնից պատասխան ստանալ։ Որևէ մեկը կա, որ այսքան ժողովրդի պետքա հարգի ու իշնի, թե իրանք այդքան մեծ են։ Անցած անգամ իրենք մոտեցան, որ ձեզ բան ասելու հրաժարվեք։ Մի հատ ներողություն պատասխանեմ, հա, ես ձեզ կա։ Լսեք, չեն ձերբակալ ունենանք, բերվել են ընդհանուր ոստիկանության բաժին։ Կպարզվի, եթե որևէ մի բան չի հիմնավորվի, բնականաբար բաց կթողնվեն։ Ինչ եք խառնվել։ Ոչ մի խնդիր։ Կասեք այսօր այդ երեքը ինչ էին անում որ դա։ Ասեցի, երեք նրանք աչքի էին ընկել հասարակական տրանսպորտ։ Այո, ինչ կա, հնարավոր չի։ Իհարկե ոչ, ոստիկանությունը այսքան ժամանակ փորձել է վախեցնել։ Լավ, մնացած հարցերը թող պարզվի, լրատվական մեր ծառայությունը ձեզ բոլոր հարցերին սպառիչ պատասխան կտա։ Դուք միշտ էլ օգտվում եք այդ ծառայությունից։ Այդպես բան դուք տեսել եք։ Ես չեմ տեսել։ Ես չէ, ես գիտեմ, որ նման բան չկա։ Եթե ոստիկանին չբրթեն, չհերեն, ֆիզիկական ուժ չգործադրեն, ինչի՞ պիտի կապ դուք առաջանա քաղաքացու վրա։ Ճանապարհը ոչ թե չի բացվելու, ակցիան մենք չենք թույլ տալիս, որպեսզի անցկացվի շենքին, մուտքերին այնքան մոտ, որպեսզի չխոչընդոտվի այլոց մուտք գործելու հնարավորությունը։ Ակցիան չպետք է հետապնդի այն միտքը, որ ուրիշի իրավունքները սահմանափակվի։ Ակցիան պետք է ունենա իր նպատակը։ Ձեր նպատակն է 150-ը սարքել 100 դրամ, չէ, բայց ոչ թե ուրիշի բնականոն աշխատանքը կամ մուտքը շենք խոչընդոտելը։ Եկեք տարբերենք։ Այսինքն ստացվում է, որ ոստիկանությունը ակցիան չի արգելում։ Ուղղակի ուղղորդում ենք եւ օրինական պահանջներ ենք դնում։ Իսկ հիմա դուք ասեք ներողություն, իսկ հիմա դուք ասեք, որ խանգարվում մարդկանց տեղաշարժվելու իրավունքը, ճիշտ է։ Հիմա էլ է խանգարվում, այո, մասնակիորեն։ Ինչի համար։ Դա հիմք չի խաղաղ ակցիան ցրելու համար։ Բայց հիմքա որ մարդկանց Չէ, դա հիմք չի խաղաղ ակցիան ցրելու համար։ Դրա համար ասում եմ, եթե օրենքները մենք ուսումնասիրում ենք, այս հարցերին սպառիչ պատասխան ակցիան ծրվում է միայն դեպքում, եթե նա դադարում է կրել խաղաղ բնույթ։ Հիմա փաստորեն մայթի 2 հատվածում էլ ցույցը ընթանում է։ Դիմացից կոչեր են հնչում վերադառնալ քաղաքապետարանին հարող տարածք։ Այս պայն ցուցարները որոշեցին վերադառնալ քաղաքապետարանին հարող տարածք։ Ցուցարները կրկին վերադառնում են, փաստորեն երթ չեք անելու։ Անելու են, ոչ։ Իսկ հիմա վերադառնում եք ինչն է պատճառը։ Չգիտեմ, ուզում ենք հավաքվենք ինչ-որ միտեղ կոնկրետանանք, էլի։ Պաստորեն ցանկանում են փակել փողոցը, քաղաքապետարին հարող փողոցը ցանկանում են փակել ցուցարարները։
Մինչդեռ ոստիկանները կոչում են անցնել փողոցը։ Իդեպ 3 ոստիկանությունը հաղորդագրություններ տարածել, որտեղ ասում է, որ խախտվում է հասարակական կարգը եւ կոչ էին անում չկրկնել ակցիաները, դա 3 երեկոյաներ ու երեկոյաներ հաղորդագրություն տարածվել, մինչդեռ այսօր փաստորեն ավելի մասշտաբային ակցիա է տեղի ունենում, փաստորեն փակել են փողոցը։ Քաղաքացիները նստացույց են կարծես թե սկսում։ Փաստորեն քաղաքացիները ասում են կամ բացեք դեպի Երևանի քաղաքապետարան գլխավոր մուտքի փողոցը, կամ էլ իրենք նստացույց են սկսում քաղաքապետարանին հարող փողոցում։ Երթևեկելի մասը այս պահին փակ է։ Ոստիկանները այս պահին մոտենում են ցուցարարներին։ Գնդապետ Օսիպյանը դրաման տվեց շղթակազմել եւ ցուցարարներին նորից բերել քաղաքապետարանի մոտ, քանի որ փողոցը փակ է։ Այստեղ խցանում է փաստորեն։ Ոստիկանները այս պահին ցուցարարներին ուղղորդում են դեպի քաղաքապետարան, մինչդեռ նրանք փաստորեն չեն ցանկանում գնալ։ Այս պահին այստեղ հրմշտոց է։ Գիտեք որ ճանապարհը բաց է։ Ժողովուրդ ջան, ձեզ խնդրում եք առաջացեք։ Խնդրում եք առաջացեք։ Գնդապետ Օսիպյանը խնդրում է առաջանալ։ Գնացեք։ Ես ձեզ խնդրում եմ։ Ժողովուրդ ազատեք։ Բանուկ մասը, երթևեկության բանուկ մասը ազատում են։ Մի երեկինը կգնա։ Արմովսյան, փաստորեն չեն տեղավորվում։ Կա, մայթը երկար է, երկարությամբ կարելի է։ Վերև բարձր։ Այո, իհարկե, իհարկե։ Քաղաքապետարանի մոտ չեք փոխի։ Դեռ ոչ։ Մուտքերի մոտ չեք փոխի։ Փաստորեն փոխգնդապետ Մովսյանը ասաց, որ մուտքերի մոտ քաղաքացիներն չեն թողելու, մինչդեռ կարծես թե քաղաքացիներին ստացվում է գնալ մուտքի մոտ։ Մի խումբը դեռ հարակից փողոցն է փակել, մինչդեռ այս պահին մի խումբ քաղաքացիներ կարծես թե մոտենում են քաղաքապետարանի մուտքի մոտ, այստեղ ոստիկանությունը այս պահին փորձում է ցուցարարներին թույլ չտալ ավելի մեծ խմբով մոտիկանալ, մինչդեռ մի մասը այս պահին արդեն քաղաքապետարանի մուտքի մոտ են, ոստիկանությունը այս ձևով փորձում է թույլ չտալ նրանց մոտենալ։ Ոչ չի տիրապետում։ Դե չեք Ամեն ինչ նորմալ է, պարոն Օսիպյան։ Ուղղակի ինչ քաղաքացիներ, տեսնում եք ինչ մնալու է այստեղ, թե նորից հետ են։ անօրեն քաղաքացիներ են։ Խախտել են օրենքը, պարոն Օսիպյան։ Իհարկե խախտում են։ Հիմա բերման ենթարկելու եք էլի։ Այո։ Փաստորեն հիմա նորից բերման են ենթարկելու քաղաքացիներին, ինչպես ասաց գնդապետ Օսիպյանը, այս պահին քաղաքապետարանի աստիճանների մոտ հասան ցուցարարները, ամեն դեպքում իրենք իրենց նպատակին հասան։ Ոստիկանները այս պահին փակում են քաղաքապետարանի դուռը, դրան հատվածում նրանք պատնեշ են կազմել, մինչդեռ ցուցարարները արդեն հասան մուտքի մոտ։ Ցուցարարների թիվը գնալով մեծանում է։ Թերևս դա էր պատճառը, որ նրանց հաջողվեց հասնել իրենց նպատակին, նրանք քաղաքապետարանի մուտքի մոտ են եւ այս պահին գոռում են ամոթ։ Իդեպ հենց հիմա քաղաքապետարան հարող կանաչների ոռոգման համակարգն է միացված։ Հիշեցնեմ 3 առաջ օրը նույն այս ժամին այստեղ բողոքի ցույց էր ընթանում, մինչդեռ ոռոգման համակարգը միացված չէր։ Եվ փաստորեն այս պահին քաղաքացիները
փորձում են նրանցից մեկը այս պահին փորձում է փակել այդ ջուրը։ Այս պահին վերև են բարձրացել, մի մասը փաստորեն վերևի հատվածում է։ Ոստիկանները փորձում են թույլ չտալ քաղաքացիներին հասնել դռների մոտ։ Նոր խումբ է ոստիկանական մոտենում այստեղ։ Քաղաքացիների խումբ էլ նրանց ետևից։ Նոր ոստիկանական մեքենաներ են մոտենում քաղաքապետարան, բողոքի ցույցը կարծես թե մեծանում է։ Հիշեցնեմ ընդամենը 5 րոպեից քաղաքապետարանի մոտ մեկնարկելու է երկրորդ բողոքի ցույցը, որը ի նպատակն է Երևան քաղաքի տրանսպորտի վարչության պետի հրաժարականը։ Նոր խմբեր են ոստիկանների մոտենում քաղաքապետարան, ինչպես քիչ առաջ ասաց գնդապետ Օսիպյանը, շուտով կսկսեն մարդկանց նորից բերման ենթարկել։ Ոստիկաններից մեկը փաստորեն այս պահին փակում է ռոռոկման համակարգը, քանի որ այն հենց իրենց վրա էր ուղղված։ Հիշեցնեմ, 3 չառաջ օրը, երբ այստեղ նորից բողոքի ցույց էր ընթանում, ռոռոկման համակարգը չէր աշխատում։ Խուժան տալոն մեդան ընկել, տրանսպորտի գինն է հանել, 100 դրամ կտանք ձեզի, փոխեք օրենք հանուն մեզի, 100 դրամ կտանք ձեզի, փոխեք օրենք հանուն մեզի, հիմա բոլորով Սիպյան, ինչ եք պատրաստում այժմ անել։ Ոստիկանությունը փորձելու է անել քաղաքապետարանի մուտքի մոտից ցուցարարներ։ Առայժմ փորձում ենք բացատրել, հասկացնել նրանց անօրինական գործողությունը, առայժմ դա ենք փորձում, որ նրանք խանգարում են քաղաքապետարանի աշխատակազմի բնականոն աշխատանքն են խոչի դոնդում։ Առայժմ չեմ կարծում, որ չի ստացվի, առայժմ դա ենք փորձում տանենք։ Ամեն դեպքում մեր քաղաքացիները մենք չենք ուզում երևի ինչ-որ լարվածություն լինի, բայց փորձում ենք բացատրական աշխատանքների շնորհիվ հասնենք այն ամենի, որ նրանք հասկանան, որ իրենց գործողությունը անօրինական է։ Սանդրական ճանապարհով փորձեն այդ ամեն ինչին հասնել։ Ունենք դատարաններ, տարբեր մի քանի ատյաններ, 3 ատյանների դատարան, սանդրական դատարան վերջի հաշվով ունենք, մարդու իրավունքներ, տարբեր միջազգային կառույցներ, գրասենյակներ։ Ոչ միտեղ չեն դիմել, անմիջապես գալիս են ու բողոքում են։ Եվ այո, դուք որպես քաղաքացի դեմ եք թե կողմ եք դարձել։ Գիտեք, ես հիմա ծառայության մեջ եմ, ես կարծիք թույլ տվեք չհայտնի, լավ։ Ես ծառայության երևույթը ինքը շատ լավ երևույթ չի, բնական է։ Հենց թակացում է յուրաքանչյուր երկրում առաջացնում է նման այսպես յուրաքանչյուր մոտ ասոցիացիա բողոքի կարծիք է ստեղծում, բայց ոստիկանության խնդիրը հասարակական կարգն է, լավ։ Մենք այստեղ ենք, որ հասարակական կարգ Հաստատուն դուք մտածում եք, որ այսպիսի բաներ կլինեին, կանխատեսումից հետո ոստիկանությունը կանխատեսում էր նման զարգացում։ Գիտեք ինչ, մենք չենք կանխատեսում, բայց նաև թողան է խնդիր չկա, բայց թող օրենքի շրջանակներում նորից եմ ասում, դասանդարական ճանապարհով դիմեն են։ Ոչ թե փորձեն փողոցներ փակեն, բանուկ մասերի վրա են իջնում, ճանապարհներ փակում, տրանսպորտային միջոցները հնարավորություն չեն ունենում մտնեն կանգառանան, ուղևորներ իջացնեն, ուղևորներ վերցնեն։ Հասկանում եք, այս է ամեն խնդիրը։ Մենք ունենք բազմաթիվ բողոքներ ունենք մեր հայրենակիցներից, որոնց սանդրական իրավունքը խախտվել է հենց այս մեր ակտիվիստների, քաղաքացիների կողմից այս ակցիայի շրջանակներում։ Նաև դուք տեղեկացված եք երեկվա դեպքեր կապված կենտրոնական ոստիկանության բաժնում նյութեր են նախապատրաստվել 3 մասնակիցների ակցիայի մասնակիցները հարվածել են մեր ոստիկաններին, նույնիսկ հարվածել են։ Երբ է տեղի ունեցել։ 3 երեկոյան Մաշտոցի պողոտայի վրա, նաև խախտել են շատ կոպիտ խախտել են հասարակական կարգը։ Ինքներդ տեսնում եք, նրանք հրաժարվում են
մեր օրինական պահանջները կատարելուց, նրանք խախտում են ընդհանուր հանրության համար նախատեսված մայթերը, պուրակները, այգիների օգտագործման կանոնները 172-ի 2-ն վարչական օրենսգրքի մի շարք օրենքներ են խախտում։ Առաջին սահմանադրությունը։ Լավ, իսկ ինչ որ մեկին այստեղ պատրաստվում են արդյոք պատասխանատվության ենթարկել, թեկուզ հիմա չէ հետո։ Միանշանակ բոլորը ովքեր կարգ են խախտել, կենթարկեն օրենքի պատասխանատվության։ Բոլորն էլ հավասարաչափ, այսպես ասած, հայտնվեցին այստեղ, բոլորին։ Ուրեմն ես ձեզ ասեմ, բոլորի մեջ կան շատ ակտիվ աչքի ընկնող ակտիվիստներ կան, որոնք հրահրում են։ Կան մեջները, որոնք հրահրում են։ Հիմա ձեր տեսագրությունները նայեք եւ հնարավոր է հիմա պետք է ձեր տեսագրությունները նայեք եւ ամենաակտիվներին որոշեք եւ երբ Բերմանի Ոստիկանությունը գիտի ովքեր են։ Երբ Բերմանի Ոստիկանությունը գիտի։ Երբ եք Բերմանի ենթարկել Վաղը։ Ինչպես։ Վաղը։ Առայժմ տեսնենք, եթե շարունակեն կարգախտելը, անմիջապես Բերման կենթարկել։ Հարցել այսօր ժամը 4-ին էլ ակցիա ընթանալու, հաստատ նույն ձևով թույլ չեք տալու մոտենալ մուտքին։ Այսօր ովքեր են։ Ժամը 4-ին նորից ակցիա լինելու տեղյակ չեք։ Տեսեք Արեգ Գևորգյանը, տեսեք, խնդրեմ եկեք շատ ակտիվ դերակատարություն է ունենում, տեսեք։ Ներով ճանաչում եք։ Դե ինչի՞ չէ որ։ Ինչի՞ չէ։ Իմ խիղճը եւ այդ թվում բոլոր ոստիկանների հանգիստը գիտեք ինչու՞։ Որտեղ առաջնորդում ենք օրենքներով։ Բայց ի վերջո դա վերաբերում է նաեւ ձեր ընտանիքներին, չէ՞։ Ես համամիտ եմ ձեր հետ, համամիտ եմ, բայց երբևիցե իմ ընտանիքի անդամները, որը մեկը չի գնա նման անօրինական գործողությունների։ Դուք համակերպվել եք ձեր ընտանիքի անդամները։ Դուք լսեք, հա, միջև վերջին չեմ ես ուզում ասեմ։ Եթե ինչ որ մի հարց կա իմ ընտանիքի հետ կապված, մենք կփորձենք սանդրական ճանապարհով հասնել այդ ամենին։ Տեսեք, Արեգ Գևորգյանը, ոստիկան հանցագործ։ Տեսեք, իսկ դուք ասում եք երիտասարդ, որ ոստիկանների հետ խնդիր չկա։ Դե խնդրում եմ։ Ասեք, մի երկու բան ասեք։ Բարգավաճ Հայաստան եւ Բարև Երևան խմբակցությունների ղեկավարների կողմից ստորագրած արտահերթ նիստի ձևաթուղթը պահանջի դիմումը։ Արդեն ներկայացրել ենք։ Այսինքն դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է 2 օրվա ընթացքում քաղաքապետարանը մեզ պիտի համապատասխան ձևաթուղթը տա, որպեսզի մենք ստորագրություններ ավակենք։ Եթե չտա, մենք կարող ենք ինքներս այդ ձևաթուղթը սարքել։ Օրենքի պահանջը արել ենք։ Դրանից հետո 21-22 մենք եթե Բարգավաճը եւ մենք լրիվ ստորագրենք, կունենանք 17-ին գումարած 23, բայց ժողովուրդ մի մտածեք, որ հանրապետականների մեջ չեն լինելու մարդիկ, որ չստորագրեն։ Ազնիվ խոսք, չէ։ Ես որոշ ավականու անդամների պահվածքից այս ընթացքում տեսնում եմ, որ իրենք շատ կարգին քաղաքացիներ են, բայց հանրապետական են։ Տիկին Բախշյան, արդեն 4 ակտիվիստին ոստիկանությունը ձերբակալել։ Խալաթանում։ Ձերբակալել պատրաստվում է Բարև դաշինքը կանգնել։ Անպայման, որտեղ են։ Բաժին են տարել 4-ին։ Հիմա ես զարուհուն կուղարկեմ։ Հիմա ես զարուհուն կուղարկեմ։ Հավաքվել նստեղ այստեղ ինչ պետք է անեն հիմա, որ ավելի արդյունավետ։ Այս ճնշումը գնալով բարձրանա։ Գիտեք, կարող ենք արտահերթ նիստեր անել, բոլոր հանձնաժողովները արտահերթ նիստեր են անում, որպեսզի ամեն մեկը հանձնաժողով իր ոլորտից գնահատական տա այս կար։ Դա էլ կարող են անել, մենք կարող ենք շենքում շատ աշխատել, բայց եթե դրսում ճնշումը պատշաճ այսպես ասած մակարդակի վրա չլինի, սրանք ասելու են, «Էս չեք, ում համար է, ինչ եք ասում, մարդիկ համաձայն են, մարդիկ տալիս են, ինչ եք ասում», հասկանու՞մ եք։ Այսօր նաև ցույց է լինելու Հենիկ Նավասարդյանի հրաժարականն է պահանջելու լրագրողի հետ կապված միջադեպ։ Շատ լավ եք անելու։
Բարև Երևան ինչ որ ձևով այս հարցին անդրադառնում։ Այո, մեր Դավիթ Սանասարը նամակ է գրել։ Ինչ պահանջով։ Պահանջը դիմում է։ Ճիշտ ասած չեմ կարդացել, բայց որովհետև երեք նիստում մեր ավականու նիստում խմբակցության ինքը ստանձնեց այդ գործի վրա։ Ես չգիտեմ, վստահ եմ, որ մի ինչ-որ արմատական պահանջ կդնի։ Չգիտեմ ոնց է ձևակերպել։ Մենք բոլորս կողմ ենք քվեարկել եւ այդ հանձնարարականը տվել ենք Դավիթին։ Միջադեպի մասին։ Ծայրահեղ ինչ ասեմ, վատ, ծայրահեղ վատ, էլ դալշը նեկուդ է, ինչպես ասում է ռուսը, այդպես ինչպես կարելի է, որ ակնհայտ երևում է, որ հայոյում է, հա, Աշոտը Մելքունյան խոսքի ազատության բանի, ասեց, երևում է եւ այդ բավարար է տեսանյութը, որպեսզի համապատասխան մարմինները կարգի իրավիճակի։ Արդարացումները, որ ինքը չի հայերել, դուք տեսել եք տեսել։ Այո, տեսել եմ։ Չի համոզում։ Չի համոզում։ Անգամ իր վարքագծի իր դեմքի արտահայտությունը այդ մակարդակի պետական պաշտոնյային հարիր չէ։ Ես ուզում եմ ունենալ Երևան քաղաքում եւ Հայաստանում պետական պաշտոնյա, ով ում աչքերը չեն հայում, աչքերը, պարտադիր չի բերանը, ինքը աչքերով էր հայում։ Պետք է գային, երեք հայտարարել են, որ գործանդում են անակ, այսօր չեն եկել, ինչ է կարծում, ինչու դա բաղը պայմանավորված, հազար ու մի բան, այդ խեղճ մարդիկ, ճիշտ ասած խեղճ եմ ասում, բայց չէ իրանք խեղճ չեն։ Կներեք, եթե իրենք ուզում էին այսքան տարի օրինական դաշտում աշխատեին, իրենք կարող էին անել համապատասխան քայլեր, որպեսզի իրենց ստրուկի նման չբանեցնեին, 18 ժամ չաշխատացնեին եւ պլանով չաշխատեին։ Իրենք կարող էին հասնել նրան, որ մեր տրանսպորտի վիճակը մեխանիզմները ավելի նորմալ լինեին մարդ իրենք դա չեն արել, որտեղ ձեռնտու է։ Հասկանում եք, մեր երկրում ամեն ինչ փոխադարձ ձեռնտու է, եւ կաշառքը տալը եւ վերցնելը։ Դե եթե ձեռնտու է, այսօր իրենք հայտնվել են այդ վիճակում, հետեւաբար իրենք պիտի նաեւ պատժվեն նաեւ։ Ես 50 տարվա աշխատանքի ստաժ տարած մարդ եմ։ Այսօրվա վիճակով ինչի համար եմ իրենց եկել։ Այ ողջունում եմ ես ամբողջ երիտասարդը, որովհետև մի լումա իմ թոշակը չի ավելացրել։ Բայց եթե մի լումա իմ թոշակը չի ավելացրել, հիմա ես ինչպես կարող եմ տրանսպորտին կամ այդ թանկացած ամեն օր գիշերները առավոտը լույսը բացման գնենք խանութ, թանկացած ամեն ինչ։ Ես ինչպես կարող եմ վճարել, քանի որ ինձ մի լումա իմ թոշակը չի ավելացրել։ Հիմա ես այդ իմ նման ծերերի հետ, բոլորի հետ ես ասել եմ բոլորին։ Եվ 88 թվից մինչև եթե իրական, իսկական երկրում ընդդիմություն էր, ապա մեր երկրի այսօր դուք, մենք բոլորս այստեղ չէինք լինի։ Եվ ոչ մի բան այս ձևի չէր ցանկանա մեր երկրում։ Որովհետև երիտասարդներ այսօր մենք կանք, վաղը չկանք, այս մեր երկրի հազարամյա մեր ապապերի երկրի փոխարինողները դուք եք, դուք պետք է պայքարեք։ Եթե դուք չպայքարեք, ուրեմն նշանակում է մեր երկիրը այս անիրավները տանում են կործանման։ Ուրեմն իմ կարծիքով մեզ միացող յուրաքանչյուր քաղաքացի պետք է համոզված լինի, որ եթե ինքը նեղության մեջ է, որ եթե ինքը ոստիկանության բաժնում է, ապա դուրսը 100 հոգի իր հետևը կանգնած են։ Հիմա բոլորս շարժվում ենք ոստիկանության բաժին, պահանջելու նրանց ազատությունը։ Եվ կարծես քաղաքապետարանի դիմացի հատվածում այլևս ցուցարարներ չեն մնում, բոլորը շարժվում են երթով ոստիկանության կենտրոնի բաժին։ Այս պայն ցուցարարները ցանկանում են կանգնել կառավարության շենքի մոտ։
ցուցարարներից մեկը նկատել է քիչ առաջ ցույցին պատուհանից հետևել է Հայաստանի վարչապետ Տիգրան Սարգսյանը, ինչպես ասում են ցուցարարները, նրանք այս պահին հավաքվում են կառավարության շենքի դիմաց Եթե դու ապիկ արես, ուրեմն հեռացի, մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ես, դժգոհում ենք կառավարության վարած քաղաքականությունից, այսօր այստեղ հավաքված բազմությունը վկայությունն է ձեր վարած ապիկար քաղաքականության, հերիք եղավ, որ եղավ, եկեք պատասխան տալու, մի օր գալու է դատաստան հեռացին, Տիգրան, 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 կարելի է, բա ինչ ախտը, բա մի ազգի վրա թքերի մի օքի չմի։ Պաստորեն տրանսպորտի թանկացման դեմ ակցիան վերածվեց վարչապետի հրաժարականի ակցիայի, այս պահին կոչեր էին հնչում ցուցարարները պահանջում էին վարչապետ Տիգրան Սարգսյանի հրաժարականը, քիչ առաջ ցուցարարները հայտարարեցին, որ նկատել են վարչապետը պատուհանից հետևում էր ցույցին։ Այո։ Ամսի 20-ից փոստային գինը բարձրացել է, տալիս եք 150 դրամ։ Ոչ, ոչ չեմ տալիս։ Ընդհանրապես չեք տվել 150 դրամ։ Չէ, ինչ օգտվել եմ, դեռ չեմ տվել 150։ Իսկ բան չեն Չէ, ես տվել եմ իջել եմ։ 100 դրամ տվել եք, ոչ մի խնդիր չի եղել։ Ոչ մի խնդիր։ Եվ այդպես պատրաստվում եք շարունակել։ Երևի։ Ինչ է պատճառը, որ չեք տալիս 150։ Պարզապես ակցիայի մասնակիցները, որ պահանջում են, ժողովուրդը այդպես էլ անում է։ Դուք էլ եք իրենց։ Ես, հա, իհարկե, ես էլ եմ դեմ 150-ին։ Այստեղ կարծես թե բախում է Ցուցարարները կրկին փորձում են փակել փողոցը, այս դեպքում նրանք փակելու են Խանջյան փողոցը։ Ցուցարարները փորձում են անցնել Խանջյան փողոցով, մինչդեռ ոստիկանները նրանց արգելում են, չեն թողնում անցնել ճանապարհով։ Այս պահին ակտիվիստները փորձում են անցնել Խանջյան փողոցով։ Մինչդեռ ոստիկանությունը Գետնանցումով, տղեր, գետնանցումով։ Մինչդեռ փաստորեն գետնանցումով կանցնեն։ Փաստորեն ոստիկանությունը միայն գետնանցումով թողում ցուցարարներին անցնել։ Մի րոպե։ Վճարելու եմ 100 դրամ։ Դեռ չեք օգտվել 100 դրամ, դեռ չեք վճարել։ Չէ, հիմա չեմ վճարել, բայց 100 եմ վճարելու։ Իսկ ինչի՞ չեք մասնակցում ակցիային։ Աշխատանքի մեջ եմ։ Չեք մասնակցում։ Հա։ Դուք էլ եք դեմ թանկացման։ Միանշանակ։ Առայժմ չունեն կասկածյալի կամ մեղադրյալի կարգավիճակ։ Հիմա ասացին, որ արդեն գործը փոխանցվում է բերման ենթարկվածների հետ կապված թղթերը փոխանցվում են քննչական բաժին
բայց առայժմ որևէ մեկը չի կարող ասել, որ բերման ենթարկվածները կներգրավեն որպես կասկածյալ կամ մեղադրյալ, բայց մյուս կողմից հակառակն էլ որևէ մեկը չի կարող երաշխավորել, իրենք ասին, որ պետք է համեմատնի այս պահին նրանց նկատմամբ կոնկրետ կասկած կամ մեղադրանք այս պահի դրությամբ դեռևս գոյություն չունի, բայց քննչական գործողություններ ասացին, որ պետք է անեն եւ պայմանավորվածություն եմ ձեռք բերել, որ որոշ ժամանակ անց նորից կփորձեմ տեղեկատվություն ստանալ։ Հիմա խնդիրը հետևյալն է, ներսում կար Transparency International կազմակերպության փաստաբանը, որը փաստաբանի գործունեության վկայական ունի, եւ նա ասաց, որ անհրաժեշտության դեպքում կներկայացնի բոլոր 4 բերման ենթարկվածների շահերը։ Տղաները ասացին, որ իրենց բերման ենթարկելիս այսպես ուժով են բերման ենթարկել, ես 4-ը, այս պահին 4-ը։ Այդպիսի համենայն դեպս ես չասրեցի, չեմ կարող պնդել, որ վնասվածքներ ունեն, չեմ կարող պնդել նաև, որ չունեն վնասվածքներ։ Այստեղ նորից բախում է ոստիկանների եւ ցուցարարների միջև, կարծես թե նրանք փորձում են առաջ շարժվել, մինչդեռ ոստիկանները թույլ չեն տալիս։ Ցուցարարները փորձում են առաջ շարժվել, մինչդեռ ոստիկանները ետ են բռնում նրանց։ Այստեղ ոստիկանները ինչ-որ շշեր են ինչ-որ շշեր գցեցին։ Բախում է ոստիկանների եւ ցուցարարների միջև, հրմշտոցը շարունակվում է։ Անհասկանալի է, թե ինչ է կատարվում այս հատվածում։ Ցուցարարները
որպեսզի ազատ արձակվեն բերման ենթարկվածները։ Հիշեցնեմ, ցուցարն այժմ գտնում են ոստիկանության կենտրոնական բաժնի հարակից տարածքում, նրանց թույլ չեն տալիս մոտենալ շենքին, այստեղ ոստիկանությունը պատնեշ է կազմել, քիչ առաջ հրմշտոց էր, բախում էր ոստիկաններ ցուցարանի միջև, այս պահին փորձում են զրուցել։ Կարծես թե պայմանավորվածություն է ձեռք բերվել ցուցարների ոստիկանների միջև, հենց նոր ցուցարներից մեկը ասաց, որ ոստիկանությունը ազատ կարձակի ցուցարներին, բայց դրա փոխարեն ցուցարները պետք է քիչ հետ կանգնեն ոստիկանական պատնեշից։ Սպասեք բերում են առանց սադրանքների, առանց աղմուկի։ Սպասում ենք։ Էսա տեսնենք, գնացել է ներս Օսիպյանը։ Օսիպյանը խոստացավ հետ գնալու բանով, պայմանով, կեսքայլ հետ գնալու, ինքը գնա ներս, խոսա ու Առաջացեք արդյոք գիտեն։ բերում։